Բարև ձեզ, եթերում կրկին ախալքալակի ձայնը ռադիոն է, և այսօր մենք զրույց ենք ունենալու Լյուսի Ունանյանի հետ, այն մասին, թե ինչպես է ախալքալակում բացվել Քոֆիքս սրճարանը։ Ինչպես եք մտածել այս բիզնեսը։ Այս գաղափարը շատ հետաքրքիր սկիզբ ունի, գաղափարը առաջացել է եղբորս մոտ, երբ որ իր ընկերոջ հետ կանգնած են լինում փողոցում ու մի հատ վրացի մարդ ամեն դուռը թակելով ասում է սուրճ ունեք ու երբ որ տեսնում է որ չկա, ճարահատյալ ասում է ինչ քաղաք է ու հեռանում է, իսկ իմ եղբայրը շատ պատրիոտ մարդ է ու որոշում է որ ինչի մեր տվյալ քաղաքում այդ նման գաղափարը չպիտի լինի ու երբ որ ես եկա Երևանից ախալքալակ, քանի որ ինքը գիտեր որ իմ հետ կարելի է նմանատիպ գործեր ձեռնարկել, որոշեց գաղափարը ասեցի ինչու ոչ կարող ենք կազմակերպել, սկզբնական փուլում շատ լուրջ ձախողումների հետ առաջացավ, որովհետև սկզբնական ամենակարևորագույն մասը նման գործի մեջ դա տարածքի բացակայությունն էր, քանի որ պետք է ճիշտ լոկացիա ընտրել նմանատիպ վայրերի համար, մենք փորձ չունենք, չգիտենք, մենք ուղղակի, այսպես ասած, այդ գաղափարով վարված մարդիկ էինք, ովքեր որ ուզում են այդ ամեն ինչ կազմակերպեին, ճիշտ է շատ դժվարություններով, վախով եւ այլն, բայց ասեցինք պետք է փորձենք։ Եվ սկզբնական շրջանում, երբ որ ուզում էին գտնել տարածք, սկզբի տարածքը չստացվեց եւ ուղղակի այդ ժամանակ եղբայրը զանգեց, ասեց դուք կարողա չանենք, էսի նշանավոր չպետք է ձեռնարկվես ամեն ինչը, ասեցի չէ, սա նշանա, որ մենք պետք է այս ամեն ինչ կազմակերպենք, անենք ու շատ վստահ ու հստակ։ Եկա, տվյալ տարածքը տեսա, բավականին շատ ծավալի աշխատանք պետք է կատարվեր եւ ասեցինք, որ պետք է կազմակերպենք ու մեր մոտ էլ շատ մյուս բիզնեսի տեսանկյունից ծանր շրջաններ, լիքը նկարահանումներ եւ այլն, գնում ենք նկարահանման, գալիս էինք տվյալ տարածքը վերանորոգելու ու մի հատ հետաքրքիր պատմություն կա այս ամեն ինչի հետ կապված, մենք մի հատ ընդհանուր ընկեր ունենք եւ այդ մեր ընկերը